Սիրված դերասանուհի Ելենա Բորիսենկոն այս շրջանում նկարահանվում է Ելենա Արշակյանի նոր «Աղթամար» հեռուստասերիալում։ Ժողովուրդ օրաթերթը շարունակում է ներկայացնել «Աստղերի առաջին սերերը» խորագրով շարքը, որի շրջանակում բացահայտում ենք հայտնիների կյանքից մինչ օրս անհայտ կամ քչերին հայտնի դրվագներ։ Մեր զրուցակիցները անկեղծանում են, ինչպես են առաջին անգամ սիրահարվել, ում հետ են ունեցել առաջին լուրջ սիրավեպը, ինչով է այն ավարտվել և այլն։ Այս անգամ ժողովրդի զրուցակիցը դերասանուհի Ելենա Բորիսենկոն է։ Ինչ ինձ հիշում եմ, ես միշտ սիրահարված եմ եղել, եթե իմ կյանքում ոչ ոք չի է լինում, ինքս ինձ համար մի կերպար եմ ստեղծում և դրանով ապրում եմ։ Առաջին անգամ սիրահարվել եմ մանկապարտեզում, այդ տղայի հետ մենք միշտ միասին ենք, նրա քույրն էլ մեր բակում էր ապրում, այնպես որ բակում էլ էինք շփվում։ Հետո իհարկե հասկացանք, որ այդ ամենը լուրջ չէր, ծիծաղելով պատմեց դերասանուհին։ Դպրոցում ևս մեր զրուցակիցը սիրահարված է եղել ընդ որում իր համադասարանցուն, այդ տղան էլ իմ հանդեպ անտարբեր չէր, բայց նա այդպես էլ չիմացավ, որ իրեն սիրում էի։ Հետո նա վաղաժամ հեռացավ կյանքից, ու երբ մեր ընդհանուր ընկերներից մեկը իմացավ զգացմունքներիս մասին, շոկ ապրեց, ասաց, գոնե նա իմանար, որ դու էլ սիրահարված ես եղել իրեն, վերհիշեց Բորիսենկոն։ Իսկ ահա առաջին լուրջ հարաբերությունները դերասանուհին կառուցել է 10-րդ դասարանում, բայց նա խուսափեց ասել, թե ում հետ, նշելով, որ նախկին ընկերոջն այսօր շատերն են ճանաչում։ Հետո երբ նրա այդ հարաբերություններն ավարտվեցին, ես շատ ծանր էի տանում այդ հանգամանքը։ Նա ասաց, «Քեզ շատ եմ սիրում, բայց մենք իրար համար չենք»։ Այն ժամանակ դա ինձ համար մեծ ողբերգություն էր, բայց հետո մոռացա այդ ամենը», խոստովանեց դերասանուհին։ Նա շեշտեց, որ սերը զուտ խոսք չէ, այլ ենթադրում է արարք, և եթե տվյալ տղամարդը պատրաստ չէ հանուն կնոջ կոնկրետ արարքների, ավելի լավ է նրանք բաժանվեն։ Եթե ես մեկին ջնջում եմ իմ հիշողությունից, նրան վերադարձնել այլևս հնարավոր չէ։ Այդ նույն սկզբունքով ամուսնությանս հանգամանքն եմ գլխիցս ջնջել», ասաց մեր զրուցակիցը։ Ելենա Բորիսենկոն համամիտ չէ այն պնդմանը, թե առաջին սերը երբեք չի մոռացվում, այն ինչ ինձ համար արժեք չի ներկայացնում, ես հեշտ եմ մոռանում, այդ առումով առաջին ու վերջին ինձ համար գոյություն չունի, այնուամենայնիվ բոլոր հարաբերությունների դեպքում էլ փորձում եմ հիշել բարին, պոզիտիվը, շատերը զարմանում են, բայց ես հենց այդ տեսակն եմ, եզրափակեց նա։